Բարև ձեզ։ Ապրիլի 22-ին Նիկոլ Փաշինյանը ասուլիսի ժամանակ եւս մեկ անգամ հայտարարեց Արցախն Ադրբեջանի կազմում ճանաչելու, Հայաստանի հաշվին տարածքային նոր զիջումների գնալու իր պատրաստակամության մասին։ Ադրբեջանում իհարկե պիտի արձագանքեին Փաշինյանի այս հայտարարություններին։ Ադրբեջանական հեռուստաընկերություններից մեկում տեղի ունեցած քննարկման ժամանակ ադրբեջանցի վերլուծաբանները խոսում էին, որ Փաշինյանը համոզում է սեփական ժողովրդին, որ Արցախի ճակատագիրը արդեն որոշված է եւ ոչինչ անել հնարավոր չէ։ Նույնիսկ ադրբեջանցիներն են զարմանքով հիշում, թե որքան միասնական էին հայերը 1988 թվականին, եւ թե ինչպես այսօր փողոց դուրս չեն գալիս ու քայլ չեն անում Փաշինյանին հեռացնելու համար այս հայտարարություններից հետո։ Մինչ Փաշինյանը փորձում է հանրությանը խաբել, որ նման վտանգավոր ու հակապետական զիջումներ անելուց հետո կլինի խաղաղություն եւ կոմունիկացիաների բացում, ադրբեջանական կողմից եկող հայտարարությունները հակառակի մասին են փաստում։ Ադրբեջանի նախկին արտգործնախարար Թովֆիկ Զուլֆուգարովը իր հարցազրույցում նշել է. Ադրբեջանը պնդում է, որ Զանգեզուրի միջանցքը սկսի գործել մինչև մյուս կոմունիկացիաների գործարկումը։ Սա մեր երկրի պարտադիր պայմանն է։ Ինչ վերաբերում է բանակցային ձևաչափերին, ապա ամենակարևոր հարթակը 2020 թվականի 44-օրյա պատերազմից հետո Ադրբեջանի զինված ուժերն են։ Սա շատ ուժեղ արդյունավետ հարթակ է եւ գործիք, ինչպես ասում են, լավով չի ստացվում։ Ակնհայտ է, որ Արցախը հանձնելով ու Հայաստանը մաս-մազիջելով իշխանությունները ոչ միայն խաղաղություն չեն բերելու, այլև ավելի են մեծացնելու պատերազմի սպառնալիքը։ Ադրբեջանի ախորժակը, ինչպես ասում են, ուտելուց է բացվում։ Հիշեցնեմ, որ դեռ անցած տարվա դեկտեմբերին Ալիևը իր ելույթներից մեկում հստակ հայտարարել էր. Հայաստանը նախկինում երբեք ներկա չի եղել այս տարածաշրջանում։ Ներկայիս Հայաստանը մեր հողն է։ Եկեք միասին աշխատենք Արևմտյան Ադրբեջան վերադառնալու ուղղությամբ։ Այժմ, երբ Ղարաբաղյան հակամարտությունը կարգավորված է, այդ հարցն արդեն մեր օրակարգում է։ Իհարկե, Ղարաբաղյան հակամարտության կարգավորումից առաջ այդ մասին խոսելը շուտ էր, բայց հիմա մենք չպետք է ժամանակ կորցնենք։ Մինչ Ալիևը անթակույց հավակնություններ է ներկայացնում Հայաստանի Հանրապետության ամբողջ տարածքի նկատմամբ, Նիկոլ Փաշինյանը մայիսի 24-ին Հայաստանի ազգային ժողովում հայտարարում է. Մեր շատ սիրելի հայրենիքում 30 տարի ապրում ենք միտեղ, որի կադաստրի վկայականը չունենք։ Մենք այսօր եթե ստացել ենք մի բան եւ ընդ որում Հայաստանը որպես պետություն իր բազմահազարամյա գոյության ընթացքում երբեք կադաստրի վկայական չի ունեցել։ Եթե այն ինչ որ մենք ուզում ենք անենք ստացվի, մենք պատմության մեջ առաջին անգամ կստանանք կադաստրի վկայական։ Հաստացի, Հայաստանի ղեկավարը փորձում է հարցականի տակ դնել ՄԱԿ-ի անդամ պետության գոյության իրավական ու պատմական հիմքը։ Գիտեք մեկելով է այդպես վարվում, հակառակորդ երկրի ղեկավարը։ Ալիևի դրդապատճառները պարզ են, ինչ վերաբերում է Փաշինյանին, հետևությունները թողնում եմ ձեզ։ Նրա հակապետական հայտարարությունները օր-օրի ահագնանում են եւ դառնում իրական սպառնալիք մեր պետության գոյության համար։ Ավելին ասեմ, խարխլելով մեր պետության հիմքերը, թուլացնելով Հայաստանը ներսից ու դրսից, Հայաստանի ներկայիս իշխանությունները մեծացնում են հակառակորդի ագրեսիվ մտադրությունները, մեր դեմ պատերազմ սանձազերծելու վտանգը։ Բացի այդ, եթե Նիկոլ Փաշինյանը փորձում է մեզ համոզել, որ կադաստրի թուղթը դա խաղաղության պայմանագիրն է, ապա ինչու այդ տրամաբանությունը չի գործածում Ադրբեջանի նկատմամբ, հայտարարելով, որ Ադրբեջան պետությունը չունի գոյության իրավական հիմք։ Չգիտես ինչու, նա իր սրբազան պարտքն է համարում պաշտպանել Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը եւ հարցականի տակ դնել հայոց պետականության գոյությունը։ Ամփոփելով փաստենք, այսօր հայ ժողովրդի դեմ իրականացվում է հիբրիդային պատերազմ։ Թե հակառակորդը, թե գործող իշխանությունները փորձում են ժողովրդին համոզել, որ պետք է արագորեն հանձնվել, ստորագրել թուղթ, որով կհանձնվի Արցախը, ինչպես նաև Հայաստանի համար ռազմավարական նշանակություն ունեցող տարածքներ։ Սա Հայաստանի կործանման տանող ճանապարհ է։ Պատերազմն ընթանում է տեղեկատվական տիրույթում։ Դրա համար էլ թե Նիկոլ Փաշինյանը, թե իշխող ուժի ներկայացուցիչները առավոտից երեկո հանրային քննարկման դաշտ են նետում ադրբեջանահաճո թեզեր։ Այնքան հեռու են գնացել, որ Արցախը փորձում են համեմատել Գլենդելի հետ։ Նման համեմատություն ես միայն Ալիևի ելույթներից մեկում եմ կարդացել։ Ուշագրավ է, որ Ալիևն ու Փաշինյանը նմանատիպ ելույթներով հանդես են գալիս միշտ նույն օրը։ Նպատակը մեկն է՝ սպառնալ մեր ժողովրդին նոր պատերազմով։ Իսկ իրականությունը այն է, որ Նիկոլ Փաշինյանի քայլերը արագացնում են Հայաստանի դեմ գործողությունները։ 2022-ի սեպտեմբերին Հայաստանի դեմ Ադրբեջանի հարձակմանը նախորդել էր բրյուսելյան հանդիպումը եւ խոստումը կնքել նման պայմանագիր։ Սա փաստում է, որ Փաշինյանի զիջելու եւ հանձնելու քաղաքականությունը նոր պատերազմի հիմք է դառնում մեր պետության դեմ։ Մենք բոլորս մեր խոսքով ու քայլերով պետք է ցույց տանք, որ այս քաղաքականությունը անընդունելի է։ Արցախը հանձնելու եւ հայոց պետականության գոյությունը հարցականի տակ դնելու մանդատ այս իշխանությունը չունի։ Նրանց հեռացումը անխուսափելի է։
Այսօրվա հաղորդումն էլ կամփոփեմ Նժդեհի խոսքերով։ Մեր շուրջ ազգերը, մեծ թե փոքր, տենդորեն զինվում, պատրաստվում են հավանական վտանգի դեմ, առանց հարցնելու՝ ով է թշնամիս, ուր է թշնամիս։ Զրահները, որ փոխում են նրանք, առանց մի օր իսկ անձ են մնալու։ Իսկ մենք մոտալուտ վտանգի հանդեպ մենք միայն անզոր ճիչեր ենք արձակում։ Ճիչը սարսափի ու շվարումի մատնված անզոր զոհի, եւ ոչ թե ահազանգը կռվի պատրաստ ռազմիկի։ Թմկահարել գալիք վտանգի մասին եւ ոչինչ չանել այն չեզոքացնելու կամ կասեցնելու համար եւ կամ նրա հարվածը մեղմելու համար կմնա ամենահայկականը հայ հատկություններից։ Այսքան այս թողարկման համար։ Մնացեք մեզ հետ եւ թույլ մի տվեք, որ հակառակորդի ու գործող իշխանության տեղեկատվական արշավը ազդի ձեր մտքի վրա։ Թույլ մի տվեք կոտրել մեր հավաքական կամքն ու դիմադրողականությունը։